Կառավարության նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ տնտեսությունը ճգնաժամից վերականգնման առաջին նշաններն է ցույց տալիս։ Ապրանքաշրջանառությունն աճել է 12%։ Այստեղից հետևությունն այն է, որ տնտեսությունը կարծես թե մտնում է վերականգնման փուլ, եւ իհարկե սա շատ կարեւոր նորություն է։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հայտարարեց, որ մոտ 904 միլիոն դրամ է հատկացվելու տնտեսության մի քանի ճյուղերի։ Այդ ցուցակում են տուրիստական ընկերությունները։ Գումար կհատկացվի նաև կոնյակի և սպիրտի արտահանման համար։ Վարչապետը հետաքրքրվեց, արդյոք կոնյակի սպիրտի արտահանման ծավալներն արդեն իրականացվել են։ Այո, սա անցած տարվա արտահանման տուրքի փոխհատուցումն է։ Այս տարվա համար 900 միլիոն դրամ ենք հատկացնելու, հատկացրել արդեն կարելի ասել, որը 9 միլիոն լիտր կոնյակի սպիրտի արտահանման կթանման ուղղված ծրագիր է։ Շուրնուխում նոր թաղամաս կկառուցվի։ Կառավարությունն այս մասով 470 միլիոն դրամ հատկացրեց։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Արմեն Ղուլարյանն ասաց, որ արդեն սկսվել են թաղամասի հատակագծման աշխատանքները։ Առաջին փուլում նախատեսված է կառուցել 13 տուն և ճանապարհը առանց ասֆալտապատման, դա 2021 թվականի ընթացքում, երկրորդ փուլով բոլոր ենթակառուցվածքները 2022 թվականի ընթացքում և երրորդ փուլով մտածում ենք, որ կարող է նաև անհրաժեշտություն լինի, պարոն վարչապետ, հասարակական և արտադրական, գյուղարտադրական նշանակության որոշ կառույցների և շենքերի շինարարության հարցեր։ Շատ կարևոր է, որ աշխատանքային խմբի գործունեության արդյունքում մենք անընդհատ ունենանք այսպիսի կոնկրետ որոշումներ, որոնց իրագործումը տեսանելի կլինի, շոշափելի կլինի և մարդկանց կյանքում կփոխի շատ կոնկրետ իրավիճակ և իհարկե մարդիկ Սյունիքի մարզի մեր հայրենակիցները կզգան, որ կառավարությունը կանգնած է իրենց կողքին։ Կառավարությունը նաև հաստատեց Արցախում հաշվառված կամ փաստացի բնակված քաղաքացիներին 4 ամիս ժամկետով դրամական օգնություն տրամադրելու կարգը։ Սա նշանակում է, որ Արցախի բոլոր քաղաքացիները, բացի 18-ից 63 տարեկան տղամարդկանցից, ովքեր չունեն հաշմանդամության խումբ, յուրաքանչյուր ամիս կստանան 68,000 դրամ։ Այս աջակցության չափը, թե Արցախի միջին վիճակագրական ընտանիքը վերցնենք մոտ 5 հոգանոց, նաև հաշվի առնելով կենսաթոշակը, մոտ 320,000 դրամ աջակցություն է տրամադրվում արցախցի ընտանիքին։ Վարչապետի ներկայացրած ճանապարհային քարտեզի շրջանակում կառավարությունն ընդհանուր առմամբ 18 աջակցության միջոցառում է ընդունել։ Արցախահայության աջակցությունը մինչև օրս ուղղվել է 61 միլիարդ դրամ։ Փաշինյանը նկատեց, որ վիրավորված զինծառայողների աջակցությունն անհրաժեշտ տեմպով առաջ չի ընթանում։ Նա հայտարարեց, որ պետք է ավելի ինտենսիվ զբաղվել ծրագիրն ամբողջացնելու և օգնելու անհետ կորածների և գերեվարվածների ընտանիքներին։